Սելին մնացական, մանրապատումներ, ջրափոսն ու տերևը, ջրափոսը ջրափոս էր, տերևը տերև, ու թեև իրարից շատ էին հեռու, բայց ջրափոսը նայում էր ծառին ու երազում տերևի մասին, նա գիտեր, որ վերջո տերևը կպոկվեր, կփարեր օդում ու կիջներ ներքև, նա տեսել էր, թե ինչպես էին ուրիշ տերևներ պոկվում, ջրափոսը Աշուն շատ էր սիրում էր գույները, խենթ քամուն, որ օդում թափառող տերևները որսում ու նրանց հետ պարում էր, ջրափոսը գիտեր, որ ինչպես քամին էլ էր սպասում տերևի պոկվելուն, ուզում էր պարել, նրա հետ թափառել օդում, հետո երբ հոգներ կազատվեր նրանից, քամին գիտեր, որ ջրափոսը սպասում էր տերևին, գիտեր որտեղ գցել նրան, նա որսում էր հայացքները ու համր շշուկները, գիտեր գաղտնիքներ, որ մյուսները չգիտեին, նա ջրափոսի հայացքը որսացել էր ու սպասում էր ծառի հրամանին, և ծառը ասի, տերևը կպոկվի, միայն ծառը գիտի երբ կլինի այդ պահը, հետո քամին իր գործը կանի, նա միշտ անթերի է աշխատում, սպասումը երկարեց, քամին գնաց ուրիշ ծառի մոտ, տերևն առանց նրա օգնության ընկավ ջրափոսի մեջ, թրջվեց, խեղճացավ, ճմրթվեց ոտքերի տակ, սրտաց սրտից, հետո քնեց ձյան հաս շերտի տակ, նրա հոգում գարնան երազանք կար, իսկ ջրափոսը էլ չէր երազում, սառել էր ու ոչինչ չէր զգում, Աշունն ուշացավ, ամառն ամառորեն կառչել էր ծառերի ճյուղերից ու չէր ուզում հեռանալ, փղոսն ամառվա ջերմությունից էր տաքանում, իսկ Աշունը իր երկրորդ ամսվա կեսին էր մոտեցել ու անվերջ սպասում դարձել, շուտով ձյունը կծածկի գետինը, տները, ծառերը, իսկ որտեղ է իր տեղը, նա իզուր կռիվ էր տալիս ամռան հետ, որը թեև վերջին շնչում էր, բայց համառորեն չէր հեռանում, նա առավ իր ներկերն ու վրձիններն ու անցավ գործի, ներկեց տերևները, նրա գունագեղ ներկապնակն օրորվում էր ծառի ճյուղերին, արևի ջերմությունը գրկած, Աշունը հասկացավ, որ չի կարող, որ ամեն ինչ արևի ձեռքում է, քանի որ նա ամենուրեք իր ջերմությունն է տարածում, աշնան գույներն արդեն ծառերին են, բայց նրա շունչը չկար, քամին էլ էր չկացել, իսկ անձրևը չի ուզում թափվել, թե քամին պոկի տերևները, ծառը կմերկանա ու կհիշի իր մասին, բայց ծառը հպարտ կակնել ու իրեն լավ էր զգում աշնանային գույներով զարդարված, դա իմ ներկապնակն է, ուզում էր ճչալ Աշունը, բայց նրան լսող չկար, մի օր նրա ցանկությունն իրականացավ, անձրևը, քամին ու ցուրտը միասին եկան, փոխեցին ամեն ինչ, ամռան ջերմությունը հեռացավ, բայց ամեն ինչ շատ կարճ տևեց, ձյունը ծածկեց ամեն ինչ, ու Աշունը մնաց ծառից կախված տերևի երազանքում։
Ժպտացեք։ Քաղցր բամբակ վաճառող մարդը ուրախ մաղթանքներ էր նվիրում մարդկանց։ Ամեն գնորդ իր ուղերձն էր ստանում ու տխուր այգին կենթանանում էր ուրախ դեմքերից։ Ցայտաղբյուրն աղմկում էր ուրախությունից, ջուրը շիտ առ շիտ ցայտում էր դուրս։ Ժպիտ է պետք, ուրախություն, որ քարացած աշխարհն արթնանա սառնաշունչ անտարբերությունից, որ մարդը ժպտա բացվող օրվան, որ գորշությունը հեռանա ծանր տարիներ ապրած երկրից։ Ուրախություն է պետք։ Բայց միայն այգում քաղցր բամբակներ վաճառող մարդն է հասկացել առօրյան գունավորող ժպիտի անհրաժեշտությունը, ու այգին լցնում է ժպիտներով։ Ուրախություն բաժանեք, մարդիկ, նվիրեք ժպիտներ, ու ձեր կյանքը կգունավորվի։ Ես հավատացի ուրախ մաղթանքին։ Վերցրի իմ քաղցր բամբակի փաթեթը, այգու բույրերից ժպիտ էր կաթում լքված նստարանին, հեռացող անցորդները վերադառնում էին։ Այնտեղ, որտեղ կա ժպիտ ու ուրախություն, այնտեղ թափառում է սիրո ուրվականը, որ թփից թուփ է թռչում, ծառից ծառ, ժպիտից սեր է ծնվում, ժպտացեք։